Հարգելի հեռուստադիտողներ, Արարատյան խոհանոցն է եթերում, բարև ձեզ։ Շատ շնորհակալ ենք եւ շատ ուրախ, որ հետևում եք մեր հաղորդումները։ Բարեկամներ, իմ ջերմ ողջույնները մեր բարեկամներին, մեր սփյուռքահայ հեռուստադիտողներին, մեր երկրի բոլոր հեռուստադիտողներին եւ հատկապես այն մարդկանց, ովքեր առիթը բաց չեն թողնում իրենց առաջարկները, իրենց խորհուրդները հղելու մեզ։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր ես հյուր ունեմ եւ իմ հյուրն է Աբովյան քաղաքը ներկայացնող սկսնակ խոստումնալից խոհարար Բագրատ Ավակիմյանը։ Ողջույն, Բագրատ։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Լավ, դուք։ Լավ, լավ, ես ունեմ լավ տրամադրություն, իսկ դու։ Ես էլ։ Ուրեմն պատրաստվելիք ուտեստը վստահ եմ, որ լավն է լինելու։ Այո։ Ինչ ենք պատրաստելու։ Պատրաստելու ենք թեթև աղցան։ Քաշով թեթև, թե ինչով։ Չէ, ուտելու համար թեթև։ Դյուրամարս։ Այո։ Շատ լավ։ Ինչից է բաղկացած։ Հավի դոշ։ Այո։ Պոմիդոր։ Լոլիկ։ Այո, եւ վարունգ։ Վարունգ։ Եւ մարոլ։ Եւ հազարի տերև։ Եւ մեր լավաշի ավանդական չիպսեր։ Ավանդական լավաշի չիպսեր։ Ինչ պիտի անենք։ Կտրատում ենք լոլիկը առանց ջրիկ մասի, այսինքն առանց սերմա միջուկի։ Ձողիկներով, ես էլ մինչ այդ կտապակեմ հավի դոշը։ Լավ, դու տապակի հավի դոշը, ես կտրեմ լոլիկը։ Իսկ ինչի պիտի այնպես անենք, որ օգտագործենք փափուկ մասը։ Այո։ Որպեսզի չլինի ջրիկ, այսպես ասած ջուր չհավաքվի մեջը տակը, վարունգից էլ ենք հանում սերմերը։ Որպեսզի Փորձել ես այս աղցանը։ Այո։ Եվ համեղ է։ Եվ օգտակար։ Համեղ էր եւ օգտակար։ Այն ինչ որ մեզ հարկավոր է, չէ՞։ Մեր օրգանիզմին, այո։ Այսպես։ Կարող ես նշել խոհարարի համար ամենակարևոր հատկանիշը ո՞րն է։ Մաքրությունը։ Եվ սրտով պատրաստելը։ Մաքրությանը հատուկ ուշադրություն պիտի դարձնել, բայց ես կարծում եմ, այ մենք դասընթացների ժամանակ միշտ հորդորում ենք, որ մեր խոհարարները պիտի լինեն ճշտապահ, չէ՞։ Այո։ Կենսուրախ, համարձակ, նույն մաքրասեր եւ արագաշարժ, շփվող եւ ամենակարևորը հայրենասեր։ Պիտի չլինեն արդյոք։ Այո։ Չէ՞ որ իրենք շփվում են մեր ազգային մշակույթի հետ, մշակույթ ներկայացնող ազգային խոհանոցի հետ, չէ՞։ Այո։ Վարունգը կտրատեցինք։ Վարունգ կտրատեցիր, բայց վառված հավի կրծքամսի հոտ է գալիս։ Ոչ, չի վառվել։ Չէ՞։ Ավել լավ է կեղևապատվե։ Նույն ձև, երկարությամբ։ Շատ լավ։ Կտրատենք ձողիկաձև։ Կտրատենք նաև հավի դոշը։ Մենք պատրաստեցինք այնպես, որպեսզի մեջտեղը մնա մի քիչ հում։ Պարտադիր է, հա, հում մնալը։ Այո, մինչև վերջ չենք կեղևապատել, որպեսզի ավելի օգտակար է ստամոքսի համար։ Փորձենք, փորձենք։ Հազարի տերևներ, հա։ Այո, ավելացնենք մեր հավի կրծքամիսը։ Ձեռքով կտրատենք, չէ՞։ Այո։ Ինչ դերակատարություն ունի այ մեր օրգանիզմում։ Նա պիտի նպաստի, որ մարսողության համար պատասխանատու օրգանները, չէ՞։ Այո։ Որ հիմնական ուտեստը ճաշակենք։ Ինչ համեմունք։ Հիմա կվերցնենք երկու գդալները։ Կավելացնենք ձեթը, քիչ։ Մեր մոտ ձեթը խառն է։ Ինչ ձեթ ենք օգտագործում։ Մենք օգտագործում ենք զեյթունի եւ արևածաղկի ձեթ։ Այո։ Իրար հետ խառնած, որպեսզի համերը լավ։ Մի քիչ տխրեցիր ոնց որ։ Չէ։ Որպեսզի համերը լավ ստացվեն, կավելացնենք աղ, սև պղպեղ մի քիչ։ Խառնենք նորից և ավելացնենք մեր արդեն ավանդական տապակված լավաշի կտորները, համեմված և տապակված, չէ՞։ Այո, սև բիբարով, աղով, այսպես։ Եվ կարող ենք մատուցել։ Մատուցենք։ Հիմա մենք այստեղ կազատենք։ Այսպես։ Այսպես։ Եվ կզարդարենք նույն ձև մեր լավաշներով։ Այսպես։ Խնդրեմ, զարդարիր լավաշներով։ Այսպես են հիմա զարդարում։ Եվ ստացվեց, ինչպես դու նշում էիր, թեթև, դյուրամարս աղցան։ Նախքան ավարտելը ես թվարկեմ մթերքները և դու կներկայացնես արդեն ամբողջական ուտեստը։ Մենք տապակեցինք հավի կրծքամիս, բնականաբար, Արաքս թռչնաֆաբրիկայի արտադրանք, ունեցանք վարունգ, միջուկը հեռացրած, լոլիկ, միջուկը հեռացրած, հազարի տերև, օգտագործեցինք ձեթ երկու տեսակի խառնած, արևածաղկի և ձիթապտղի, աղ, պղպեղ և տապակված լավաշ, մի քիչ սեր և հոգու ջերմություն։ Դրեցիր սերը և հոգու։ Ուրեմն կարող ես ներկայացնել արդեն դու և քո խորհուրդները մեր հեռուստադիտողներին։ Թող սնվեն այսպիսի ուտեստներով ևս, տոնական օրերից հետո, դա թեթև է և օգտակար։ Հարգելի հեռուստադիտողներ, չմոռանաք, տոնական օրերից հետո այսպիսի աղցաններով սնվել։ Սա թեթև է և օգտակար։ Ուզում եմ ձեր անունից ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնել Բագրատին, ցանկանանք, որ նա խորամուխ լինի իր ընտրած մասնագիտության մեջ և իր խորհուրդներով օգնի մեր հանրությանը, որ մեր հանրությունը ունենա առողջ և լավ միտք և լավ օրգանիզմ։ Շնորհակալություն, ապրես դու։ Հարգելի հեռուստադիտողներ, ինչպես միշտ ուզում եմ, որ մենք միշտ լինենք միասին և օգնենք իրար, որ լինենք էլ ավելի առողջ, էլ ավելի երջանիկ, ազգ սիրենք ու հայրենիք, ևս մի քիչ և ամեն ինչ լավ է լինելու։ Ցտեսություն, բարեկամ։ Աղցան, լոլիկ 80 գրամ, վարունգ 100 գրամ, հավի դոշ 150 գրամ, ձեթ 20 գրամ, լավաշ, աղ, սև պղպեղ։ Բարի ախորժակ։